Միավոր ապրող քաղաքացին ահազանգում է կենտրոնի ոստիկանության բաժանմունքում, իրավապահներն իրեն հոգեբանական ճնշումների են ենթարկել, ոստիկանները ողջ բաժանմունքում տարածել են, որ ինքը միավ ունի, հետո էլ առանց իր համաձայնության զանգահարել ու այդ մասին եղբորն են տեղեկացրել։ Ինքնությունը չբացահայտող մեր զրուցակիցն ասում է, եղբայրը չգիտեր իր կարգավիճակի մասին։ Ասում եմ, որ ես վիրահատված եմ, քաղաքում չեմ եղել, դեղերը ինձ պայուսակում են, որտեղ ամեն օր ես այդ դեղը խմում եմ ու քանակությամբ մի քանի կոճակ ավել եմ վերցնում, որտեղ չգիտեմ, հնարավոր է հասանելիություն ունենամ այդ օրին դեղերին, թե ոչ։ Ասում եմ, որ ախպորը տունն է սրել, զանգում ենք ախպորը, ախպորս ասում է, տեղյակ ես, որ քո ախպերը դեղերա խմում։ Ասում չէ, ես տեղյակ եմ։ Ասում ինքը բառացի շեշտում է, սպիտ կենտրոնից դեղեր է ստանում, երբ COVID-ի քննիչին ասում մի խոսքը դրա մասին, մի ասա, ինքը արդեն ասում է դրա մասին։ Մեր զրուցակիցը ոստիկանությունում է հայտնվել, երբ փողոցում իրեն մոտեցած քաղաքացիական հագուստով ոստիկանները խնդրել են պայուսակը խուզարկել թմրանյութերի տարածման դեմ պայքարի շրջանակներում։ Պայուսակում եղած դեղերից մեկն է նրանց կասկածելի թվացել։ Տարել են ոստիկանություն, թեև երիտասարդն ասել է, որ դա իմունային անբավարարության իր դեղն է։ Միավն ու ձիահը այդպես էլ չտարբերեցին ու սկսեցին տարբեր այլ հարցեր տալ, ասում է զրուցակիցս ու պնդում, խտրական վերաբերմունքի է արժանացել հենց ոստիկանների կողմից, որոնք բյուջեից աշխատավարձ են ստանում նաև իր իրավունքները պաշտպանելու համար։ Խոսակցական տերմինների մեջ իրանք անցած մատնանշում են խոցելի կարգավիճակը, ասում են սպիդ է, սապ է, ստրեքի հետ է սեռական հարաբերություն ունենում, օպերացիա վիտամինը բացում է, ինքը կապսուլա է, մեջի թոտակաշում ու դերեկ ասում է, այս դեղին կայֆ է տալի, ասում է, ինձ ասում է C վիտամին, ասում հա C վիտամինը առել եմ դեղատնի, ասում եմ միավն ինչ այդ սպիդա, ասում եմ չէ, դա լրիվ տարբեր բաներ են։ Ես համոզվեցի ևս մեկ անգամ, որ համակարգում աշխատում են ոստիկաններ, ովքեր չեն ընդգրկվել համակարգի մեջ լիարժեք, դեռ իրանցով է փողոցային ապեր կարգավիճակն է։ Երիտասարդը ստիպված է եղել մի քանի պետերի կաբինետներով անցնել, խնդրել է, որ դեղերն ուղարկեն փորձաքննության կամ իրենից արյան անալիզ վերցնեն, որ համոզվեն թմրանյութ չի օգտագործում։ Ոստիկանները նաև բուժող բժշկի հետ են խոսել և 8 ժամ անց միայն տղային ազատ արձակել։ Այդպես էլ չհստակեցնելով նրա դեմ ի վերջո քրեական գործ արուցվել է, թե ոչ, հեռախոսը 10 օր անց են վերադարձրել։ Միավով ապրող տղան հրաժարվում է գրավոր բողոք ներկայացնել իրավապահների դեմ, մտավախություն ունի, որ իրեն կհետապնդեն։ Միավով ու ձիահով ապրող մարդկանց իրավունքների պաշտպանությամբ զբաղվող հասարակական կազմակերպության ղեկավար Ժենիա Մայիլյանն ասում է, հասկանում է նրան։ Այս տեսանկյունից ես հասկանում եմ շահառուին և որևէ այսպես հարցել չունեմ, որ ինչի՞ չես գնում։ Ախր մի երկու օր առաջ իրեն այդ նույն համակարգում վատ են վերաբերվել, ծաղրել են, խտրականացրել են։ Դեպքի վերաբերյալ հայտարարություն է տարածել Իրական աշխարհ իրական մարդիկ հասարակական կազմակերպությունը, որի նախագահն ասում է, սա առաջին դեպքը չէ, երբ միավով ու ձիահով ապրող մարդիկ խտրական վերաբերմունքի են արժանանում պետական կառույցներում, անգամ հիվանդանոցներում ու իրավապահ կառույցներում։ Քչերն են հետո դիմում դատարան, որովհետև այդ ընթացքում նրանց կարգավիճակի վերաբերյալ տեղեկությունը շղթայաբար տարածվում է։ Սա առաջինը անպատժելության խնդիր է։ Եթե ոստիկանը կամ պետական համակարգում աշխատող ցանկացած մարդ իմանա, որ իր ոչ իրավաչա վերաբերմունքի համար նա ենթարկվելու է պատասխանատվության, մի գուցե այդպիսի վարքագիծ չդրսևորի։ Սա իհարկե շատ մեծ կապ ունի նաև կրթության հետ, տեղեկացվածության հետ և խտրականություն բոլորի և ամեն ինչի նկատմամբ ամեն հիմքով։ Ներքին գործերի նախարարությունը դեռ ուսումնասիրում է այս դեպքը, լրացուցիչ տեղեկություն ասացին, հետո կտրամադրեն։ Մինչև այդ մեր անանուն զրուցակիցը հիշեցնում է, միավով և ձիահով ապրող մարդը վտանգավոր չէ հասարակության համար, դա օդակաթիլային վարակ չէ, վիճակագրական տվյալներով աշխարհում 38 միլիոն մարդ է ապրում միավով, Հայաստանում 88 թվականից մինչև այսօր միավով ապրող մարդկանց թիվն անցնում է 5500-ը, սրանք բացահայտված դեպքերն են։